Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի որդու քրեական գործով նախաքննության ավարտ է հայտարարվել եւ գործն ուղարկվել է դատարան։ Ոչ մի բան չի մնում թաքուն, հա։ Վլադիմիր Գասպարյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 2022 թվականի մայիսի 2-ից հաշվառված լինելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հանրապետական զինվորական կոմիսարիատի Երևանի թիվ 2 զինվորական կոմիսարիատում եւ ենթակա լինելով զորակոչման 2025 թվականի ձմեռային զորակոչին 2026 թվականի հունվարի 23-ին ներկայացել է զինվորական կոմիսարիատ եւ հայտնել, որ հրաժարվում է ներգրավել զորակոչային միջոցառումներին, այդ կերպ խուսափելով հայտարարված պարտադիր զինվորական ծառայության 2025 թվականի ձմեռային զորակոչից։ Այդ զորակոչից տարեկետում ստանալու կամ ծառայությունից ազատվելու օրենսդրությամբ սահմանված հիմքերի բացակայության դեպքում։ Արդյունքում նախաքննական մարմինը վերջինիս նկատմամբ քրեական հետապնդում էր սկսել եւ գործն արդեն ուղարկվել է դատարան, մակագրվել է դատավոր Գարիկ Աբելյանին։ Ինչ է սպասում նախկին ոստիկանապետի որդուն, կհետևենք դատարանում քննության ընթացքին։